Թայլանդի կառավարության պաշտոնատար անձինք հայտարարում են, որ քարանձավային ցանցից դուրս բերված 12 տղաների և նրանց մարզիչի առողջական վիճակը ընդհանուր առմամբ լավ է։ Հիշեցնենք, որ խմբի վերջին 4 երեխաներին և մարզիչին փրկարանները դուրս էին բերել 3-7 օրը։ Ծնողներին թույլատրվել է իրենց երեխաներին նայել դեռևս միայն պատուհանի հակառակ կողմից։ Տղաները, որոնք քարանձավում էին մնացել մոտ 18 օր, այժմ գտնվում են կարանտինի մեջ, որպեսզի հյուծված օրգանիզմը չընդունի վարակներ։ Թայլանդի ծովային ուժերը 4-7 օրը տարածել է երեխաներին ազատելու պահի մասին տեսագրություն։ Ինչպես առողջապահության նախարարությունն է հաղորդում, տղաներից յուրաքանչյուրը կորցրել է միջին հաշվով 2 կիլոգրամ քաշ։ Ինչպես նախարարության տեսուչներն են ասում, երեխաների մտավոր առողջությունը շատ լավ վիճակում է, քանի որ նրանք եղել են միասին։ Նրանք ասում են նաև, թե պետք է հիանալ 25-ամյա մարզիչով, որը գերազանց է խնամել տղաներին։ 3 տղաների մոտ նկատվել է թոքերի թեթև վարակ։ Թայլանդում, բացի երեխաներին փրկելու համար տիրող ուրախությանը, ցավով են հիշում ծովային նավատորմի նախկին զինվորական Սաման Գունանին, որը փրկարարական աշխատանքի ժամանակ թթված նիպակասից զոհվել էր ուր պատորը քարանձավից հետ վերադառնալու ճանապարհին։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։